Ողջույնձեզ։ Հեռուստատիտողը հարցնում է, թե որտեղ են հանդիպում Աստծո կամքը և մարդու կամքը, արդյոք դրանք տարբեր իրողություններ չեն, նկատի ունենալով, որ շատ հաճախ մարդը մեկ բան է կամենում, իսկ Աստված ուրիշ բան է կամենում։ Մենք խոսում ենք առհասարակ մեղավոր մարդու, այսինքն այսօրվա մարդու մասին, և առհասարակ մեղանչական մարդը, այո, շատ հաճախ իր կամքով ընտրում է չարը, ընտրում է այնպիսի մի ճանապարհ, որը հակադրվում է Աստծո կամքին, ու շատ հաճախ մարդկանց մոտ այդ տարակուսանքն է, որ եթե Աստծո կամքը ամենակարող է, ամենազոր է, Աստծո կամքը տիրապետող է, ապա ինչպես կարող է մարդը հակադրվել Աստծո կամքին։ Բնականաբար նաև մեզ համար հստակ է միևնույն ժամանակ, որ մարդը ազատ է, ու այդ ազատությունը ամենամեծ պարգևն է, որ Աստված տվեց մարդուն, ու ազատ ու Աստված իր կյանքի գնով այդ ազատությունը պաշտպանեց մինչև վերջ, երբեք չխախտեց, Աստված հանձն առավ մահը հենց նաև դրա համար, որպեսզի երբեք չկաշկանդի մարդու ազատությունը։ Ամեն ինչ ազատության մեջ է, որ իրականում դրսևորվում է, և ազատությունն է այն կարևոր պայմանը, որտեղ որ պիտի իրականորեն և աստվածահաճո կերպով դրսևորվի մարդու կամքը։ Մենք շատ հաճախ սխալ ենք մեկտաբանում այս երևույթը, մտածելով, որ եթե մարդը ազատ է, մարդուն տրված է ազատություն, մարդ ունի ազատ կամք, ուրեմն մարդը կոչված է կամ կարող է անել այն, ինչ ցանկանում է։ Սակայն ըստ էության, ոչ միայն քրիստոնեության տեսանկյունից, այլ առհասարակ կապ չունի մարդը հավատացյալ է կամ ոչ, քրիստոնյա է կամ այլ կրոնի է պատկանում, շատ հստակ է, երբ որ մարդը անում է այն, ինչ որ ցանկանում է, արդյունքում մարդը դառնում է իր ցանկությունների գերին, և հենց այստեղ է, որ մարդը կորցնում է իր ազատությունը։ Սա շատ կարևոր իրողություն է, որին որ մենք շատ հաճախ չենք անդրադառնում լրջորեն։ Այսօր ամբողջ աշխարհը, բոլոր մարդիկ պահանջում են ազատություն, խոսում են ազատության մասին, այո, բոլոր մարդիկ էլ ցանկանում են լինել ազատ, բայց ազատ լինելու ճանապարհին է, որ մենք հաճախ կորցնում ենք մեր ազատությունը ստրկանալով մեղքին։ Օրինակ, երբ որ մարդը ասում է, ես ինչ ուզեմ, այն էլ կանեմ, և մարդը կարող է հարբեցողությամբ զբաղվել, թմրամոլությամբ զբաղվել, ապրել ցոփ և շվայտ կյանքով, և իրեն թվա, որ ինքը պարզապես ազատ է և վայելում է կյանքը, արդյունքում ինքը բոլոր այդ մոլությունների գերին է դառնում։ Հենց ազատությունը իմաստ ունի այն դեպքում, երբ որ մենք պահպանում ենք այն իր անաղարտությամբ և իր ամբողջականության մեջ, ոչ թե անընդհատ մեր սխալ ընթացքով, սխալ որոշումներով, մեղավոր ընթացքով աղճատում ենք այդ ազատությունը, ինչ որ մեկին կամ մարդկանց ցույց տալու, թե մենք թե տեսեք մենք ինչ ազատ ենք, մենք այսօր խնդիր չունենք ինչ որ մեկին ապացուցելու, ազատ ենք թե ոչ, ու սա ամենամեծ սխալն է այսօրվա կյանքի, այսօրվա մարդու, բոլորի մոտ կարծեք թե այդ մրցավազքն է, ուզում են դիմացինին անպայման ապացուցեն, թե իրենք ինչքան ազատ են, դա իրականում ոչ մեկին պետք չի, իմ ազատությունը ինձ է պետք, և յուրաքանչյուրիս ազատ, ամեն մարդու ազատությունը իրեն է պետք, և ոչ թե դիմացինին։ Եվ այդ ազատությունը մարդուն պիտի օգնի ոչ թե անելու այն, ինչ որ ինքը ուզում է, այլ անելու, ընտրելու ճշմարիտը, ընտրելու այն, ինչը ճիշտ է։ Ուստի Աստված մեզ տվեց ազատություն ոչ թե նրա համար, որ մենք անենք այն, ինչ ուզում ենք, այլ որ մենք մեր ազատ կամքով ընտրենք բարին, ընտրենք Աստվածայինը, ընտրենք Աստծո պատգամները և ընտրենք Աստծո կամքը։ Հետևաբար մարդու կամքը և Աստծո կամքը հանդիպում են հենց փրկության ճանապարհին, որովհետև Աստծո կամքը այն է, որ մարդը փրկվի, իսկ մարդու կամքը այն է, որ ազատորեն մարդը ընդունի այդ փրկությունը իբրև շնոր, և այստեղ է, որ մարդ և Աստված հանդիպում են իրար, ու այս ճանապարհին է, որ երբեք Աստծո կամքը և մարդու կամքը չեն հակասում մեկը մյուսի։ Մենք շատ հաճախ այս հակասությունը, որը որ կա, իրականում արհեստականորեն ենք ստեղծում, բայց Աստվածաշնչյան լույսի ներքո, եթե մենք նայելու լինենք, այստեղ բացարձակ հակասություն չկա, Աստված իր կամքով ազատորեն ստեղծեց մարդուն, այն, որ Աստված սիրում է մարդուն, Աստված ողորմած է, Աստված արդար է, Աստված մեզ իր կյանքն է տալիս, զոհաբերվում է մեզ համար,
Այս ամենը, ինչ որ Աստված արեց, եւ մեր փրկության համար, ինչ որ Աստված արեց, դրա համար չկա որևէ պատճառ, չկա որևէ պայման, ոչ մեկ չի ստիպում Աստծուն անելու ինչ որ մի բան։ Այստեղ դրսևորվում է Աստծո ամբողջական կատարյալ ազատությունը։ Բայց շատ հաճախ Աստված իր իսկ ազատությունը սահմանափակում է, որպիսի մեզ տա ազատություն, ոչ թե բայց անելու այն, ինչ ուզում ենք, այլ որպիսի մենք ազատ լինենք Աստծո կամքը ընտրելու, բարին ընտրելու, ճշմարիտը ընտրելու ճանապարհին։ Եվ այս շատ կարևոր խորհուրդ է յուրաքանչյուր հավատացյալ մարդու համար։ Մենք ցավոք սրտի ավելի սիրում ենք փորձել Աստծո, երբ որ խոսում ենք մարդու ազատությունից, մենք շատ հաճախ աղճատում ենք մեր կյանքը, հենց մեղքեր կործելով ու ձևացնելով, որ մենք այնքան ազատ ենք, որ ինչպես ուզենք մեր կյանքը կապրենք։ Բայց չէ, որ շատ կարևոր մի հանգամանք էլ կա։ Կյանքը պարզապես ինչ ուզեմ անելու մեջ չէ, կյանքը նաև ենթադրում է պատասխանատվություն, ու անկախ նրանից հավատացյալ ենք կամ ոչ, անկախ նրանից մենք հավատում ենք փրկությանը, երկնքի արքայությանը կամ ոչ, եթե հավատում ենք առավել եւս, բայց ամեն դեպքում շատ կարևոր է նաև պատասխանատվությունը։ Ազատությունը առանց պատասխանատվության մարդուն տանում է սանձարձակության, ամբարտավանության։ Ուրեմն մեկը մյուսով պայմանավորված են։ Ինչպես որ ազատությունը հանուն ազատության դառնում է ինքնանպատակ, որովհետև այս դեպքում արդեն աղճատվում է այս արժեքը։ Իսկ ազատությունը հանուն պատասխանատվության, ազատությունը զուգորդվելով պատասխանատվության հետ մեր կյանքում բարիք է ստեղծում։ Եվ այստեղ է, որ մենք արդեն կդադարենք փնտրել այն կետը, թե որտեղ են Աստծո կամքն ու մարդու կամքը հանդիպում։ Ամբողջ մեր կյանքը կդառնա հենց այն հանգրվանը, որտեղ որ հանդիպում են Աստծո կամքը եւ մարդու կամքը։